Խնդրում եմ, առադառնանք, արդեն երրորդ օրն է դատավարությունը գնում եմ դիմումների քննությունը, փոքր գնահատակ ձեր կողմից, ինչպես կգնահատեք թե դատարանի վերաբերմունքը, թե նաև ձեր հարցերին տրված պատասխանները։ Ինձ համար կարևորագույն հարցն է կբավարարվի իմ միջնորդությունը Սերժ Սարգսյանին որպես ՀԿ-ի ներգրավել այս դատական պրոցեսում, թե ոչ, եւ ես իմ գնահատականը, ամփոփ գնահատականը կտամ դրանից հետո։ Մինչ հիմա ինչ տեղի ունեցել, դա այն աշխատանքն է, որը կողմերը անում են դատական պրոցեսի ընթացքում, ներկայացնում են հարցին վերաբերող իրենց բացատրությունները, իրենց հայտնի տեղեկությունները, եւ սա իհարկե այն կարելի է իրավաբանի տեսակետից ասել սև աշխատանքն է, որը պիտի արվի։ Բնականաբար մեծ նշանակություն կունենան որոշումները դատարանի միջնորդությունների բավարարելու վերաբերյալ, եւ դա հնարավորություն կտա արդեն ամփոփել մեզ վերջնական ցածրական խոսքում այդ վերաբերմունքը եւ գնահատական տալ ձեր հարցին։ Նախնական այն ոստիկանությունը, դատախազությունը, կենտրոնական պրագմատիզմը եւ նաեւ արդյունաբերության նախարարը, ուղղակի լիազոր ներկայացուցիչ է այս պարագայում դժգալի, փորձեցին այս օրերի ընթացքում պատասխանել ձեր հարցերին։ Ըստ ես նրանք կարողանում են ձեզ բավարարում են այդ պատասխանները, նրանք ըստ էության կարողանում էին։ Գիտեք, յուրաքանչյուր հարց տրվում է նրա համար, որպեսզի ձեռք բերել տեղեկություն, որը պետք է լրացնի ձեր տեսակետը դատարանին։ Եվ երբ որ կողմը խուսափում է տեղեկություն դրամադրելուց, այսինքն հարցին պատասխանում է այնպես, որ այդ պատասխանը չի պարունակում տեղեկություն, դա նույնպես եւ դատարանի կողմից է ստանում իր գնահատականը, եւ հարց տվողը ֆիքսում է, որ իր տված հարցին կողմը ի վիճակի չէր տալ ստույգ պատասխան։ Նկատել եք երևի, որ իմ շատ տված հարցերին ոչ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ժողովի ներկայացուցիչները, լիազորված ամսիկ ոչ մյուս կողմերի չկարողացան տալ ստույգ պատասխաններ, բնականաբար դա իր նշանակությունը ունի ստույգ գործի համար։ Եվ վերջին հարցն եմ ուզում տալ, երկու օրվանից ընթացքում պատասխանող կողմը փորձում է, չասեմ մեղադրել, բայց ուղղակի այսպիսի գնահատականներով հանդես գալ, որ դուք պատասխան ձևով պատրաստված եք, դուք եւ նախորդ այսան լիազոր ներկայացուցիչները, եւ նույնիսկ երեք Դավիթ Հարությունյանը հայտարարեց, որ ընդհանրապես դա զրույց է եւ նույնիսկ հարցեր չունի ձեզ ուղղելու։ Այս մակարդակով պատասխանեց, դուք ինչպես կարձագանք եք դրան։ Դա գնահատականներն են, որ հնչեցրեցիք, փորձում են իմ կարծիքով ինչ-որտեղ ծածկել այն իրողությունը, որը տեսանելի է։ Մենք տեսնում ենք, որ պատասխանող կողմերը եւ երրորդ անձի լիազորված ներկայացուցիչները դատարանում մտել են կարծես թե ընտրախախտումների կատարող մարդկանց փաստաբանների դերում են հանդես գալի, այդ դերի մեջ են մտել, եթե այդ իրենց ելույթները ամփոփել, դա կզգացվի նաև էմոցիոնալ առումով, իրենք կարծես թե հոգեբանորեն կանգնած են ընտրախախտումներ կատարողների դիրքերում, նրանց պաշտպանելու դիրքերում, եւ այդ բանի մեջ է ընթանում այս բանավեճը, կա կողմ, որը մատնանշում է ընտրախախտումների վերաբերյալ մատնանշումներ է անում, եւ կան այսպես թե այնպես, բայց ըստ էության այդ խախտումներ, ընտրախախտումների կարծես թե փաստաբաններ այդ պատասխանող կողմերի, ի դեմս այդ պատասխանող կողմերին, որոնք որ ամեն կերպ փորձում են ասել, տպավորություն ստեղծել, որ անհիմն են այդ բերված դիմումները, անհիմն են այդ փաստերը, ապացույցները բավարար չեն եւ այլն։ Օրինակ երեք լսեցինք, որ պարոն Թոմասյանը ասաց, որ տեղ գյուղը դա Սերժ Սարգսյանի ծննդավայրն է, եւ դա է բացադրում ըստ մեր արդարդացյան նախարարի, թե ինչի 92.5% բնակչությունը մասնակցել է այդ ընտրատեղամասում ընտրությունների։ Այսինքն դուրս է գալիս, որ
բացի Սերժ Սարգսյանի ընտանիքից գրեթե ոչ մեկ տեղ գյուղից չի արտագաղթել, սաղ մնացածը իրենց տեղերում են, դա իմ կարծիքով վկայում է, որ ընդհակառակը թույլ իրավական տեսակետից թույլ դիրքեր ունեն պատասխանողները. Ես դեռ պատասխանողներից որևէ լուրջ փաստարկ առայն, որ մեր երկրում ընտրությունները այս անգամ անցկացվել են ինչ-որ էապես տարբեր մյուս նախորդ ընտրություններից, չլսեցի։ Բոլորի փորձը և պնդումը հղումներ անել, որ մենք ունենք օրենք և եթե օրենքում գրված է, որ ինչ-որ մի բան այսպես է, դա դեռ չի նշանակում, որ իրականում կյանքում դա այդպես է։ Իրենք պիտի գան և ապացուցեն, որ այո, օրենքը կատարվում է։ Մենք ստեղ վիճարկում ենք իրականությունը, ոչ թե օրենքը։ Օրենքը լավն է, թե վատն է։ Մենք ասում ենք, որ այդ օրենքը չի կատարվում և իրականության մեջ տեղի ունեն օրենքին հակասող և հակառակ բաներ, և պետությունը դրա դիմաց, դրա դեմ որևէ բան չի անում։ Եվ այս դատական պրոցեսը ըստ ինձ դա լուսավորում է, որ այդպես է, ինչպես որ մենք պնդում ենք։